է, շատ դեպքան, որոշ դեպքերում խարդախություն թույլ տված անձը հայտնաբերված է։ Ահա, որոշ դեպքերում հայտնաբերված է, այդ թվում ներողություն Արմավիրցի, Արմավիրի բնակիչ մեր քաղաքացու, ուրեմն գումարները, որ կողոպտվել են բանկերից, հա, սենց ասեմ, այդ հանցագործին արդեն հայտնաբերել են, հա։ Սակայն ես չեմ հասկանում։ Բացահայտվել է այն քաղաքացին, եւ այս մասին ես ասում եմ, որովհետեւ դա արդեն դատարանով ապացուցված փաստ է, հա։ Ուրեմն այդ քաղաքացուց պետք է պահանջել բանկը, ապա ինչի այդ քաղաքացուց չի պահանջում այն գումարները, ումը փաստացի ինքը տրամադրել է։ Սա ոչ հարցը։ Հիմա փորձեք Դե ես այդ ու նմանատիպ հարցերին, հարգելի լրագրողներ, ես միանում եմ այդ հարցերին։ Այդ հարցերի հասցեատերը ոչ թե ես եմ, այլ ես դժգոհ եմ մի շարք այդ եւ նմանատիպ հարցերից, որ ուզում եմ ուղղեմ պատկան մարմիններին, թող դուրս գային, թող պատասխանեին, համառություն արեցին կամ իրանց պագոնները հանկարծ կընկներ, եթե իջնեին այստեղ մեր հարցերին պատասխանեին, լավ, դրանից հետո կարային իրանք հրապարակումներ անեին, հայտարարություններ ունենային, չեն արել, չեն անում, չեն աշխատում, դրա համար էլ այս քաղաքացիների վիճակը էս է։ Պատկան մարմինների լռությունը այստեղ ամբողջ ու բոլորի գործերի մեջ այսպես կարմիր ժապավենով գնում է պետական մարմինների լռությունը, անտարբերությունը, դե քաղաքացիներին թալանում են, դե ոչինչ, թող գնան դատարաններ, հասկացանք, լավ, բայց այս հարցերին լուծում կարելի է տալ, չէ՞։ Օրինակ մեկ պատկան մարմին, ինքը պիտի ինքը իրավունք ունի եւ իրա օրենսդրական նաեւ պարտավորությունն է։ Օրինակ այսօր իրանք հիմա իրանք չիջնեին, մեզ ասեին այս 2 ամսվա ընթացքում ինչ են արել այն բանկի հետ, որտեղ ամենաշատն է տեղի ունեցել այդ դեպքերը։ Ասենք չէր կարելի ասել։ Դե գրավոր դեռևս ես պատասխան չեմ ստացել։